Արգելի քաղաքացիներ եւ ակցիայի մասնակիցներ, մենք խնդրում ենք եւ հորդորում ենք ձեզ, որպեսզի դուք զերծ մնաք անօրինական քայլերից, որովհետեւ քաղաքապետարանում ընդնանում է բնականոն աշխատանքներ, հակառակ դեպքում ոստիկանությունը ստիպված կլինի ձեռնարկել համապատասխան քայլեր, որպեսզի դուք չկատարեք անօրինական գործողություններ։ Նորից ու նորից խնդրում ենք եւ հորդորում ենք զերծ մնաք այնպիսի քայլերից, որպեսզի չխոչընդոտեք քաղաքապետարանի բնականոն աշխատանքը։ Արգելի քաղաքացիներ, ախր մենք ձեզ խնդրեցինք։ Ինչի համար չեք թողում, բայց մի հատ ինձ ասեք, պարոն Կակարյան, ինչի համար չեք թողում։ Մենք պետարական պարտականությունների մեջ ենք։ Մի խոչընդոտեք ոստիկանի աշխատանքը։ Դուք մի խոսեք քաղաքացի տեղաշարժը։ Արգելի քաղաքացի, ձեր ողորմները հարցերը Ջանջման ներկայացրեք իրավական հիմքերը եւ ասացեք որն է ողջի դատում։ Դուրս եկեք երթևեկելի մասից, խնդրում եմ, հարգելի Petrolü Ձեզ ով ասես տեղ կանգնեք։
Քաղաքացիներ մի խոչընդոտեք ոստիկանները Դուք հրաժարվում եք ձեր ուզածը քաղաքացի։ Դուրս եկեք ես հատվածից երթևեք էլ իմ ասել արգին լրագրում։ Մի օքի։ Դուրս եկեք։